Ana վարձ թողեցինք այդ գիրքը, միջև վերջ բոլոր գրքերը վերջացրեցինք եւ ամեն ինչ հասկացանք։ Երեխաներ, իմ քաջ զինվորներ, անպաշտ մարտիկներ, դուք հաղթեցիք անհաղթահարելին, դուք չկորցրեցիք կամքի ձեր ուժը, դուք ապացուցեցիք, որ կարող եք, դուք ցույց տվեցիք, որ ընդունակ եք, դուք ձեր թուրը պատվով դրեցիք պատյան։ Պետք է անեինք ծանր վերարկուները, լիաթոք շնչեինք գարնան բույրը ու մեկ էլ մնատանը։ Մեկ ուսացանք մենք, մեր մարմինը, բայց ոչ մեր միտքը շամնակեց ճախրել։ Մեկ ուսացում ուներ ինչպես բաց, այնպես էլ լավ կողմեր։ Տատիկ նորինակ սկսեց ճիշտ արտասանել Viber, Facebook եւ այլ տարօրինակ բառեր։ Իմ տատիկն է արդեն տեսացայնագրում զայնային գրավոր հաղորդագրություններ է ընդունում ես ստանում։ Իսկ մենք սովորեցինք ու հասկացանք։ Սովորեցինք, որ բնությունն է ունի զգայարաններ, հասկացանք, որ պետք չէ ցավեցնել նրանց։ Սովորեցինք բարդ եւ բարդ բառեր, հասկացանք, որ կյանքում պետք է լինել բարդ, այլ ոչ բարդունակ։ Սովորեցինք, որ բառերն ունեն արմատ, հասկացանք, որ կարևորը մեր արմատների նամուն կարճելն է։ Սովորեցինք, որ կեղծը հատկանիշ է եւ հասկացան, որ կարևոր գործողությունը կյանքում չկեղծելն է։ Սովորեցինք, որ սուտը գոյական է, հասկացանք, որ կյանքում կարևոր հատկանիշը ստախոս չլինելն է։ Սովորեցինք, որ անին հատուկ անուն է եւ հասկացանք, որ կյանքում կարևոր անունը մարդ կոչումն է։ Սովորեցինք տարբեր պատմվածքներ ու սովորեցինք հասկանալ կողքինի պատմությունը, տխրությունն ու ուրախությունը։ Սովորեցինք, որ կռվել է գործողությունը, հասկացանք, որ ամենաթանկրիվը հարինքի համար մղվող կռիվն է։ Հասկացանք, որ այդ կռվի համար մեզ չեն պատժելու։ Սովորեցինք, որ բարությունը գոյական է, հասկացանք, որ աշխարհը կարող է գոյատևել բարիք գործելով։ Սովորել ենք, որ մրցելը գործողություն է,
Հասկացել ենք, որ կյանքում ամենակարևոր հաղթանակը ինքդ քեզ հաղթելն է։ Սովորեցինք թվաբանություն եւ հասկացանք, որ կյանքում կարևորը չբաժանվելն է։ Սովորեցինք թվերից պարտք վերցնել, հասկացանք, որ կյանքում մեր պարտքը ձեզ պաշտպանելն է։ Սովորել ենք, որ մենք ուժեղ ենք իմաստությամբ, ուժով միասնությամբ։ Ուժեղ ենք մենք մեր մի դրուսկով։ Ուժեղ ենք գրավ ու սրով։ Լեզվով ու գիտությամբ, զենքով ու զորքով։ Ուժեղ ենք մեր հողում, մեր տանը, միմիայն մեր տանը։ Սովորեցինք ավելի և ոչի, կարելի և չի կարելի սահմանները։ Սովորեցին գործողություն ցույց տվող բառեր, սովորեցինք այդ բառերը իրենց բուն նշանակությամբ։ Սովորեցինք համակերպվել, սպասել, սիրել, գոհանալ, կարոտել, թաքցնել հույզերը, զգալ, համբերել, դիմանալ, արժևորել, մատել ժամանակը, տունը, միմյանց, գնահատված լինել, ուրախ խանալ չնչին բաներից, հաղթահարել վախը։ Մենք սովորեցինք հաղթահարելին։ Ես գիտեմ մի Էդեմ, ծաղկազարդ մի պարտես, ուր կյանքն է երջանիկ, ուր չկա հոգսուցավ, ուր գգվանքն է քնքուշ անմարմին հողի պես, ու համբույրն է անուշ մեխակի բույրի պես։ Լույս առավոտ բացվեց, խանութները դերփակեն, ծույկ ռեզինի ձեռնոց ակցրեցին ինձ դիմակը, ծաղ գրպանում մի թուղթ, որ կարդա ոստիկանը, ու հասկանա, որ ոսկ ու մածուն չկա տանը։ Գիտես թե ինչու այդպես վիճեցին հայքն ու բելը, բելը որովհետև չեր քսել ալկոգելը։ Ուզում ես մեկին օգնել, սարքիր, սենյակի ծուրդարակը։ Դես աղպահանելուց, կո դեմքին լայն ժպիտ է, դա ժոնը դուրս գալու, մի փոքրիտ, բայց առիտ է։ Գոցը չտողնի տոխրես, սուցիչների այս ասացը։ Ես ձեզ շատ, շատ, շատ սիրում եմ։ Բոլորի տամուր գրկում եմ, համբուրում եմ, լավ եղեք, առողջ եղեք, տեսություն։ Հետքի կաշնը բորոդ է հերինի հողը մսրը, բայց թե մին է զենք ու զորով, վեր եք կացել դուք մեզ վերա, հորում ինենք կարսում գասխով, թե ճառացի քարի տակին, կենեմ ձեր ձեր ինչպես եսյոր, Սասնա Դավիթ թուր կեսակին։ Էր ժամանակ աստված գիտի, թորում Ինչո՞վ որ ֆրկա։ Ուզում ենք ուսուցչի քանդել։ Արա, ուզնա։
Հայաստան անուն 8 քաղցր ունի, 8 եղբայրների համաստեղծություն, մեկը լեռը վեր, մեկը լիճը լույս, աննան գտրի այդ ձայնը, խանգարում է, դաս է մանում։ Ու ունենք ուսուցչուղը։ Գնդակը վազում է երեխայի հետևից։ Երեխաները վազում են գնդակի հետևից։ Պատով ներկեցինք վրձին։ Հայաստան։ Հայաստան անուն 8 քաղցր ունի, 8 եղբայրների համաստեղծություն, մեկը լեռը վեր, մեկը լիճը լույս։ Ոայ, արա, էլի մոռացա, Մաստուած ջան։ Մենք բոլորս էլ գիտենք, որ Վարդավառը հայերի ամենասիրելի տորերից մեկն է։ Եվ առաջ դեռ, որ քրիստոնեությունը չէր ընդունել հայերը, նրանք հարգում էին Աստուածներին։ Եվ մի անգամ գտնեց սխալը։ Գնդակը վազում է երեխաների ետևից։